Ինձ մոտ քաղցկեղ է ախտորոշված, դեղնել եմ, ատամները սկսել են թափվել, շատ եմ նիհարել։ Դուք հավատում եք, որ ես ձեզ կբուժեմ։ Այո, ձեր հավատը ձեզ կփրկի։ Արդեն բավականին լավ եմ զգում, վիճակը շատ է թեթևացել, ցավեր չունեմ, ոտքերս տաքացել են, աչքերիս առաջ պարզ է երևում։ Глаза посветлели, да, глаза, так как говорится, мир посветлел. У доктора Авакяна я пролечился. Բժիշկ Ավակյանի մոտ ես բուժվել եմ 1.5 ամիս, ինձ արդեն բավականին լավ եմ զգում. Առաջին անգամ ինձ այստեղ բերեցին մեքենայով, իսկ այս անգամ ինքս եմ վարել մեքենան, եկել եմ Դոնեցկ քաղաքից. Самочувствие нормально. Վիճակս նորմալ է, ես ապրել եմ ուզում։